Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք A1 Plus-ի post-scriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է փաստաբան Հայաստանի Հելսինկյան կոմիտեի փաստաբան Ռոբերտ Ռևազյանը, շնորհակալություն պարոն Ռևազյան։ Ձեզ ուրիշ։ Մենք խոսելու ենք ծմահ ազատազրկվածների մասին եւ առաջի հարցը ընդհանուր է, հա, ի՞նչն է ավելի մարդասիրական, մահապատիժը թե ծմահ ազատազրկումը։ Դա բարդ հարց է, ինքը քննարկումների թեմա է։ Միջազգային իրավունքի տեսակետից, ասենք, կարելի ասել, որ համարվում է, որ ծմազատազրկումը ավելի մարդկային է, քան մահապատիժը։ Սակայն Հայաստանում կային մինչև 2003 թվականը անձանց դատապարտումի մահապատժի։ 2003 թվականի քրեական օրենքի հետ փոխվելուց հետո ծմազատազրկում փոխարինվեց։ Շատերը պնդում էին, որ ծմազատազրկում ավելի անմարդկային է, քան մահապատիժը։ Եվ ցանկանում եմ ասել, որ միատեսակ կարծիք չկա, այստեղ հակադրություն է, հա, այդ կարծիքների։ Պարզապես նաև ծմազատազրկման փոխարինում աշխարհում այդ տենդենցիա կապված է նրա հետ, որ միգուցե սխալվել են, եւ կարող է գա մի ժամանակ, երբ կվերանայվի այդ գործը եւ մարդը կարդարացվի։ Ու ասեմ, շատ բազմաթիվ դեպքեր վերջին տարիների մասնավորապես տեխնոլոգիաների զարգացման հետ կապված հարյուրավոր մարդիկ արդարացվել են նման պատճառչապ ունեցող մահապատիժ, ծմազատազրկում, երկարատև բանտարկություն, այսինքն արդարացել է ամեն դեպքում այդ մոտեցումը։ Բայց մարդը, եթե ծմազատազրկված է եւ որևէ նույնիսկ աղոտ հույս չունի, որ երբևէ դուրս կգա ազատության, կամ նույնիսկ հույս չունի, որ նրա պայմանները կփոխվեն, ասենք, փակից կիսափակ, տիսափակից տիսաբաց, հա, նրա համար գուցե այդ ծմա ազատազրկումը դա դանդաղ մահապատիժ է։ Թերևս կարելի է նաև այդ տեսակետին մտնել, նաև հոգեբաներ կա, որ պնդում են, որ եթե անձն որևէ հույս չունի ինչ-որ կերպ վիճակը բարելավելու կամ ազատվելու կամ ինչ-որ բան, իրենց մոտ կարծես ստրեսային կամ ինչ-որ իրավիճակ է լինում, ու իրենք չի բացառում, որ տանի հոգեկան շեղումների, խանգարումների։ Իհարկե դա ծանր է, եւ գտնում եմ, որ ամեն դեպքում մարդու պետք է ինչ-որ հնարավորություն տալ, որպես ինքը ուղղվի, վերադառնա իրեն վերջի վերջում, որպես մարդ չվերանա աշխարհից։ Այ 104 ծմահ դատապարտելներին կարելի է բաժանել տարբեր սկզբունքներով խմբերի, հա, 90 թվականներից դատվածները, որոնք ի դեպ դատվել են 1961 թվականի խորհրդային օրենքներով, նախկին մահապատժի դատապարտվածները, որոնք, ինչպես ասացիք, ծմահ, հա, դատապարտվեցին, կան նաև 18-20 տարեկանում հանցագործություն կատարածները։ Այդ ձեր դասակարգմամբ այդ 104 հոգուն ինչպես կարելի է, կան նաև այնպիսի մարդիկ, որոնց մասին որևէ դրական բան չի կարելի ասել, այսպես ասած։ Ուրեմն կցանկանայի մի փոքր ավելի նրանալ այդ հանգամանքի, ինչ իրավիճակ ունենք։ Իրոք մինչև 2003 թվականը մահապատիժ էր սահմանվում, թեև չէր գործում մարդատորի մեր, կարելի ասել փաստացի ծմազատազրկում էին գրում։ 2003 թվական քրեական օրենսգիրքը փոխվեց, նախագահը ներում շնորհեց, կարծեմ 42 անձիկ էին, եւ իրենց պատիժը փոխարինեց ծմազատազրկում, սահմանեց նոր պատիժ։ Նախ դրա հետ արդեն խնդիր կար։ Իհարկե նախագահը կարող էր ներում շնորհել, բայց նոր պատիժ սահմանել դա դատարանի բացառիկ իրավասություն էր։ Հենց նույն ձեր շեշտած 61 թվականի օրենսգիրքը նախատեսում էր, որ մահապատժի դատապարտված անձին կարելի է ներում շնորհել եւ սահմանել պատիժ, նաեւ 15-ից 15 տարուց ավել, բայց ոչ ավել քան 20 տարի։ Այստեղ մենք հստակ տեսնում ենք, որ եթե մահապատժի դատապարտվածին ներում ենք շնորհում, 20 տարուց ավել նախկին օրենսգիրքը չէր նախատեսում, բայց մենք տվեցինք, կարելի ասել, նախագահի հրամանագրով ծմազատազրկում, այսինքն խստացող օրենքին տրվեց հետադարձ ուժ։ Իհարկե նախադեպային գործով կար, որ բողոքարկվել է նախագահի հրամանները, դա մեր դատարանները գտել են, որ այդտեղ խախտում չի եղել նորմալը։ Ես խնդրում եմ նորից շեշտեք, հա, մարդկանց պատիժ նշանակելը դատարանի իրավասությունն է։ Նախագահի հրամանագրով հնարավոր չէ մարդկանց պատիժ, այդ դեպքում միշտ կդիմենք նախագահին, որ նա այս կամ այն հանցագործության համար պատիժ նշանակի։ Այս խնդիրը մենք նաև վիճարկման առանցքներից մեկը, եւ որ հետ օրենքին խտտասնող օրենքին հետադարձ ուժեր տվել, եւ որ նախագահը
արդարադատություն իրականացնելու պատիժ սահմանելու իրավունք չուներ ինքը, որ ինքը այո, ներում է շնորհել շատ լավ, ինքը ունի այդ իրավունքը, բայց որ ինքը նշանակի պատիժ որևէ կերպ այդ իրավունքը չունի, դա սահմանադրության միայն դատարանին է տրված այդ իրավունքը։ Կան ցմա ազատազրկվածներ, որոնք դատվել են դեռևս այդ 61 թվականին ընդունված խորհրդային օրենքով։ Այո, մինչև 2000 նոր քրեական սկիզբը, այո, 2003 թվականը։ Այսինքն օրենք, որը գործել է 53 տարի առաջ, հա, այդ օրենքը այս արդյոք փոփոխվելու իրականության հետ վերանայվելու կարիք չուներ, եթե փոխվել է միայն 2003 թվականին, հետևաբար մինչև 2003 թվականը դատապարտվածների վերաբերյալ խնդիր չկա։ Խնդիրներ իհարկե կան, այսօր մենք նաև ականատես ենք լինում այդ ժամանակվա ընթացքում իհարկե եկած խնդիրներին։ Մի օրինակ կարող եմ բերել Սողոմոն Քոչարյանի գործը, որը հնչեղություն ստացավ, էլի մինչև 2000 թվականին դատապարտված այդ օրենքով, գործով դատախազը հայտնել էր, որ իր վրա քաղաքական ճնշումներ են եղել, որպեսզի ինքը մահապատիժ խնդրի միջնորդի դատանից, ինքը համաձայն չի եղել։ Հիմա այդ գործով փորձում ենք մենք իհայտ բերել, որպես նոր Երևան եկած հանգամանք, որպեսի քննություն իրականացրի, գործը վերաբացվի։ Ես համոզված եմ, որ էլի նման խնդիրներ կունենանք, հնարավոր չի թաղած մնա այդ ամեն ինչը, հա, ու ժամանակի հետ իհայտ կան այն թերությունները, որոնք որ եղել են, ու մենք կտեսնենք, որ դեռ էլի նման գործեր կլինեն, հարաբերակումներ, հայտարարություններ միգուցե այն ժամանակվա քննված գործերի վերաբերյալ։ Բայց մի հանգամանք եմ ուզում շեշտել, որ դատախազությունը հակված չէ վերանայելու նման գործերը, ոչ միայն դատախազությունը, դատարանները հակված չեն վերանայել։ Օրինակ եմ ուզում բերել 2011 թվականի հենց քրեական օրենքում կատարված արդեն 2003 թվականի օրենքի մեջ փոփոխությունները, որով որոշակի ժամկետով ազատազրկման շեմը 15-ից 20 տարի դարձրեց։ Դատախազությունը հիմնավորում էր, որ 15 տարին մեղմը, ծմահը խիստ, և այդ դրանց միջև դատավորը ուզում է 17 տարի տալ։ Այո, հիմնավորում էին, որ դատարանները գտնում էին, որ 15 տարին մեղմը, ստիպված ծմահը ազատազրկում էին տալիս, և եթե լիներ ինչ-որ միջանկյալ շեմ, դատարանները կարող էին նշանակել պատիժ միջև 20 տարի, հա, 15-ից 20, ոչ թե ծմահ ազատազրկում։ Եվ այդ օրենքը ընդունելուց հետո իհարկե տրամաբանությունը հուշում է, որ եթե ծմահ ազատազրկած անձինք դատվեին այդ օրենքով, միգուցե որոշները կստանային 15-ից 20 տարի պայժաչափ, ոչ թե ծմահ ազատազրկում, տասնյակ անձինք դիմեցին դատարաններ վերանայելու համար գործերը։ Որևէ գործով չէ վերանայվես, դատանները գտան, որ դա չէ խստացնող օրենք, աղել 15-20 են դարձել։ Եվ հետևաբար հետարուսուս չունի։ Ոչ չունի, սակայն եթե նայենք ծմահ ազատազրկման տեսակետից, այն մեղմացնող էր։ Այս տարիների ընթացքում 6 անձ, եթե չեմ սխալվում, դատապարտվել 15-ից 20 տարվա ընթացքում։ Այսինքն էլի մենք ունենք խնդիր, տեսնում ենք իրականությունը, որ չեն ուզում վերանայել այդ գործերը։ Հետևաբար 2003 թվականի նոր օրենսգիրքը եւ 2011 թվականի փոփոխությունները ըստ էության որևէ ձեւով չազդեցին ծմահների աջակատագրի վրա։ Այո, չազդեցին, որովհետեւ կամքը չկա, որ ազդեն։ Ցանկության դեպքում իհարկե դատաները դա եթե ճիշտ տրամաբանեն, ոչ թե ճիշտ տրամաբանեն, այլ մեկնաբանեն, ճիշտ իրանք պետք է պարտավոր էին դա համարել որպես մեղմասնող հանգամանք, պարզապես դա լրացուցիչ գլխացավանք, նոր գործերի վերանայումներ եւ այլն եւ այլն։ Ցնցլությունն է պատճառը, թե պարզապես դեպի խստությունը հակվածություն։ Չեմ կարծում, որ միայն հակվածությունը դեպի խստությունը, այստեղ ինքը արդեն իր հետ լրացուցիչ գլխացավանքներ չակերտավոր ասած առաջ կբերել, նոր գործերի վերանայում, նոր հրապարակայնություն, հնչեղություն, այնտեղ դժգոհներ դատավճռից, այսինքն իրենք կարող է մի իրավիճակի մեջ հայտնվեին, որ չգիտես իրենց համար դա ինչպես կանդրադառնա, բայց ամեն դեպքում արդարադրությունը պահանջում է, որ անձի իրավունքը դիտվի առաջին պլան, հա, նույնիսկ եթե լինի հասարակական ճնշում, դատարանները պարտավոր էին այդ ամեն ինչը վերցնեին իրենց վրա եւ արդարադատություն իրականացնեին։ 104 հոգուց որքան գիտեմ 10 հոգի կա,
որոնք արդեն 20 տարի ազատազրկված են եւ նրանք ունեին ուրեմն դիմելու պայմանական վաղարանքի ազատվելու վրա։ Նրանք դիմել են եւ ոչ մեկինը չի բավարարվել, հա, ոչ մեկի խնդրանքը։ Ինչի մասին է դա խոսում։ Դա խոսում է այն մասին, որ այդ նորմը, որը ամրագրված է օրենքում, վաղարանքի ազատման իրավունքը չի գործընթացի։ Եվ այստեղ մենք ուրեմն սա ազդակ է, որի չոր բան այն չէ։ Եթե նախատեսում ենք, որ անցեկարա 20 տարի հետո դիմի, ապա նշանակում այդ մեխանիզմը պետք է կենթանի լինի եւ գործում։ Եթե դա չկա, ուրեմն խնդիր ունենք։ Խնդիրներից նաեւ նա է, որ անձը միայն հենց ռեժիմի փոփոխություն որն այն ցմա ազատազրկվածը փակ ռեժիմով է գրում։ Օրական միայն մի ժամ իրավունք ունի զբոսանքի, մնացածը 4 պատի մեջ։ 20 տարի հետո, եթե իրենք հիմնավորում են, որ կներեք, մանձը 20 տարի եղել է խիստ փակ ռեժիմով, ու հանկարծ մենք իրեն ազատենք հասարակության մեջ, պատկերացնում եք ինչ կլինի։ Այսինքն, այն ուղման, որ քրեական տարողական հիմնարկները ուղի հիմնարկներ են, անձին պետք է պատրաստեն ազատ արձակվելուն, հասարակություն ինտեգրվելուն, չեն անում այդ ֆունկցիան։ Նաև պատճառներից մեկը, որ ռեժիմների փոփոխության խնդիրը հստակ չի։ Եթե նախատեսում ենք, որ 20 տարի հետո ինքը կարող է դուրս գալ հասարակություն, գոնե պետք է ռեժիմների փոփոխությունը ճկուն լինեն։ Օրինակ 10-15 տարի հետո գոնե ինքը իրավունք ունենա փակ ռեժիմից ասի կիսափակ, հետո կիսաբաց, հետո միգուցե բաց, որ այդ անցումը լինի ավելի թեթև ու մաչելի, որ վերջում վստահորեն իմանանք, որ կարող է անձը վերադառնալ հասարակություն, իրենք էլ վստահ լինեն։ Մյուս խնդիրը նաև, որ երկրներ կա հիմնարկների աշխատանք են տարնում դժողի հետ հաշտեցման գնալու համար։ Ահա, ես դա եզում հարցնեի։ Ենթադրենք ամբողջ ընտանիքը սպանել է մարդը եւ նստած է։ Հիմա նրան վաղաժամկետ ազատում են, դժողի ընտանիքը գուցե վենդետա կսկսի դրա դեմ։ Այդ խնդիրներ կան։ Իհարկե, եւ դրա համար նաեւ կարեւորվում է աշխատանքը դժողի հետ վերաբերմունքը, թե ինչպես է նաեւ դժողը դրան վերաբերում։ Սա իհարկե շատ նուրբ խնդիր է, շատ բարդ խնդիր է, ես կասեի, բայց ամեն դեպքում պետք է մենք դա ի նկատի ունենանք։ Իհարկե, երբ ասում ենք իրավունք ունի 20 տարի հետո դուրս գալ վաղաժամկետ ասատման, մենք չենք ասում, որ բոլորը պետք է դուրս գան։ Եվ դա հենց նաև, որ նաև չափանիշներ պետք է լինի, որ կարողանան գնահատել, հասկանան անձը արդյոք պատրաստ է հասարակության համար, արդյոք ինքը նման արարք չի կատարի։ Ես կցանկանամ նաև խոսել տարիքային շեմի հետ կապված, դուք ասեցիք նաև, որ միջև 21 տարեկան է։ Այո, այո, եւ շատ երկրներում, որքան գիտեմ, եթե առաջին հանցագործությունը, եթե դատվածություն չկա, եւ եթե միջև 21 տարեկան է, ապա նրան ծմախ չեն ազատազրկում։ Երկրներ կա, որտեղ այո, ծմա ազատազրկման շեմը 21-ից է սկսում, հա, տարբեր մոտեցումներ կա այդ տարումով, ինչ որ չափանիշներ կա։ Մեր մոտ ճկուն չէ այդ համակարգը։ Միանշանակ 18-ից հետո բոլորի համար կարծես թե նույն չափանիշն ենք։ Բայց դա իր հետ, եթե մի փոքր ավելի խորանանք, հիմնականը մոտ 17 անձ է, եթե չեմ սխալվում, որ միջև 21 տարին է կատարել, ու ճնշող մեծամասնությունը հենց զինվորական հանցագործությունն են, այսինքն անձի ովքեր որ ժամկետային զինծառայության մեջ են։ Ինչը մենք բանակ ենք ուղարկել նման հանցագործների, հա, որ այդպիսի վտանգավոր հանցագործների, այստեղ խնդիր ունենք, որ պետք է հասկանանք, թե կուս հենց այդ ժամանակ իրականացված հանցագործությունները ինչ պայմաններում են եղել, որտեղ է եղել հրամանատարական կազմը, ինչպիսի պայմաններում են եղել։ Բանակում շատ դեպքում նամանավան 90-ական թվականների զորնոր ձևավորում են այդ կառույցը, ես ուստավորեն կարող եմ ասել, նաև այնտեղ գոյատևման պայքարեր գնում, հա, ուժեղը թույլին եւ ինքս ծարդայել եմ բանակում, եւ այնպիսի հոգեբանական իրավիճակ է, որ դու կարող ես ընդունակես տարբեր քայլերի ամեն քայլի նաց իրավիճակից ելնելու։ Եվ ձերքդ զենք կա։ Ահա, մանավանդ եթե զենք կա ձերքդ։ Այս ամեն ինչը պետք է հաշվի առնել, ու պատճի խստությունը ինքը հենց բացառող հանգամանք չէ, կամ հանցագործությունը նվազելու երաշխիք չի հանդիսանում։ Նաև կան աբսուրդի հասնող գործեր, որ մենք նայում ենք այդ գործերը շատ կասկածելի հանգամանքներում, կարծես թե այնպիսի տպավորություն է, որ ամեն ինչը բարդել են մի անձի վրա, կամ չգիտես ինչպես է քննությունը գնացել, երբ նայում ես, այնքան էլ վստահ չես
արդյոք օբյեկտիվ է քննվել գործը, ինչու հրամանատարական կազմից պատասխանատվության չեն ենթարկվել, ինչու այլ հանգամանքներ հաշվի չեն առնվել։ Մենք շատ մեծ խնդիրներ ունենք այս դաշտի հետ, էլ չեմ ասում, որ անձը 18-ից 21 տարեկանում ինքը ձևավորված որպես դեռևս կայացած մարդ չի, 18 տարեկան միջև երեխա ու հանկարծ երեխայից դառնում է չափահաս, դա դեռ չի նշանակում, որ ինքը արդեն որպես կայացած հասուն մարդ ձևավորվել է։ Խնդիր է նաև այդ տարիքի ժամանակ արդյոք հոգեբանական փորձակնություններ անց են կացվել տեսնել իր այդ զարգացածության մակարդակը, ինքը արդյոք չափահաս մարդու արդեն համամիտ է, կարծես նման է դրան։ Հետո 15-20 տարի հետո այդ ժամկետը երիտասարդ ու հասուն անձնավորություն, եթե ես հիշում եմ, ինձ այդ տարիքում իհարկե սարսափելի տարբերություն է, արդեն այն մարդը չէ, որը 15 տարի առաջ արդեն այն քայլերը չէր անի, ինչ այն ժամանակ։ Այս ամենը իհարկե բարդ է, դժվար է, բայց գործոններ են, որի հետ մենք պետք է հաշվի նստենք։ Մենք ազատազրկման վայրերում ունենք հոգեբաններ, որոնք աշխատում են ընդհանրապես դատապարտյալների հետ և մասնավորապես ծմա դատապարտյալների։ Հոգեբաններ կան, բայց ամբողջ հիմնարկի համար մեկ հոգեբան։ Նուբարաշեն քրեակտորական հիմնարկ, օրինակ, մեկ հոգեբան է։ Հա, քանի հոգի է այնտեղ։ Այնտեղ 840 է լրակազմը, բայց որպես կանոն 1000-ից նույնպես, նույնիսկ ասում եմ, միջինը կարելի ասել 1000 մարդ այնտեղ, միշտ գեր բնակեցում ունենք։ Եթե նույնիսկ մենք փորձենք տեսականորեն վերցնել, որ այդ հոգեբանը գիշեր ցերեկ աշխատում է այդ անձանց հետ, ֆիզիկապես ինքը տարին մեկ անգամ, չգիտեմ, կհասցնի ինչ որ դատապարտյալ, այո, եթե նույնիսկ տեսնեն գիշեր ցերեկ ինքը լցված է, բայց չի կարող գիշեր ցերեկ դա ցաներ աշխատանքի անձի հետ խոսել, հա, մենք կարելի է փաստել, որ դա զուտ ցևականը այժմ մեր քրեակատարողական հիմնարկը, որտեղ դուք ասում եք, որ պետք է մարդուն պատրաստել, չէ՞, բոլոր դեպքերում դուրս գալով, հենց այդ վերաուղղիչ գործառույթը որ կա, այդտեղ միայն ես կասեմ, որ իրանք բաժի չիմնարկներ են, ուղիչ չիմնարկներ չեն, ուղիչ բարդը այստեղ տեղին չի, որովհետև մենք չունենք ինչ համակարգ ունենք, կամ ինչ աշխատանքներ է տալվում դատապարտյալներին ուղղելու համար, կարող է մի ինչ-որ երկու բացարդիկ դեպք լինի, ինչ-որ դասընթացներ լինի համակարգչային կամ ինչ-որ արհեստ, բայց դա անգամ չնչին, մի տոկոսը երևի կամ չլինի ամբողջ այդ խնդիրների համակարգի մեջ, ու դա շատ կարևոր է, որ մենք շեշտը դնենք կանխարգելելու վրա հետագան, որ անձին իրոք հետ պահենք հանցավոր իր մտադրություններից, հիմա եթե անցնում այնտեղ, ինքը ավելի է զարգացնում իր հմտությունները հանցագործության բնագավառում, ինքը սկսում է գրողը դառնալ այդ նաև գողական, ասենք, կամ չգիտեմ, հանցավոր այդ մտածելակերպի։ Երկրներ կան, որտեղ 10-20 տարին մեկ նախորդ դատավճիռները, որոնք վերաբերում են մահապատժին և ծմաբանտարկությանը, նրանք վերանայվում են գործեր, ուրեմն հասարակական կառույց կա, որ այդ գործերը հասարակապես Միացյալ Նահանգներ վերանայում է, և հետաքրքիր բան, որ 30-40 հատ սխալ, ուրեմն, բաներ է գտնում, դատավճիռներ է գտնում, մեզ մոտ էլ այդպիսի ինստիտուտ կարծես թե չկա, չնայած այս հարցում պետք է երևի մի անկախ ինստիտուտ, որը կքննի այդ դատավճիռները։ Միանշանակ պետք է, դուք օրինակ եք բերում Միացյալ Նահանգները, այնտեղի դատարանները համարվում են աշխարհի ամենակայացած դատարաններից մեկը, արդարադատությունը համարվում է բարձր մակարդակի վրա, դուք մի 30-40 դեպք ասեցիք, բայց ես ավելին ասեմ, արդեն 200-300 դեպքեր կան, երբ երկարաժամկետ դատապարտված անձին կարդարացվել են, մասնավորապես նաև ԴՆԹ տեստի կիրառման արդյունքում նրանք արդարացվել են, դա ԱՄՆ-ում, որտեղ և տեխնոլոգիաներն են զարգացած, և դատական համակարգը։ Իսկ Հայաստանում ծմա ազատազրկման դատապարտված կամ ծանր սպանությունների համար ես չեմ հիշում մի դեպք, որ վերանայվի այդ գործ անձը արդարացի, այն դեպքում, և ասեմ, մեր դատաները ամենափայլուն դատարանները չեն, բազմաթիվ խնդիրներ ունենք դատարանների հետ կապված։ Մենք ունենք մասնագետներ, որոնք կարող են դրանով զբաղվել։ Իհարկե, մասնագետներ ունենք, կարող ենք, բայց առաջինը դրա համար կամքը պետք, քաղաքական կամք։ Այն անձինք, ովքեր որ կարող են դա կազմակերպել, իրավասու են իրականացնել, այդ կամքը չունեն։ Բայց ցանկության դեպքում իհարկե կարող ենք։ Նույնիսկ հենց փաստաբաններն են շատ դեպքերում ի հայտ բերում գործերում արկա թերություններ ու սխալները։
բայց ամեն դեպքում դրանք խնդիրներ են, որ պետք է լուծում ստանա, միևնույնը մենք չեն կարա դա թաղենք, ջրի երեսը դուրս գալու։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ էլ շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, այսօր իմ զրուցակիցներ փաստաբան Ռոբերտ Ռևազյանը, մենք վաղնորից կհանդիպենք, տեսնում եք։